Հիմա կոնկրետ այսօր արդողի եւ առաջիկա քայլերի մասին։ Մենք արդեն գիտենք, որ կան ինքնակազմակերպված խմբեր, որոնք կարողանում են ցանցային տարբերակով պայքար մղել։ Վաղը մենք պետք է ավելացնենք ձեզ հետ միասին այդ խմբերին, որպեսի միանգամից հնչող կոչով, իրար հետ կապվելով կարողանանք միաժամանակյա գործողություններ իրականացնել։ Ուրեմն վաղը բոլոր այն խմբերը, ովքեր արդեն կազմակերպված են, և որպեսի ոստիկանությունը կոնկրետ ժամի վրա չֆիքսվի, տարբեր տեղերում քաղաքի և մարզերի, քիչ առաջ մենք խոսել ենք նաև մարզային ակցիաներ են լինելու, տարբեր ժամերի իրականացնում են հետևյալ երեք տիպի գործողությունները, կամ հավաքներ համատաբար լայն զանգվածով ընդվորում քաղաքի տարբեր հատվածներով, և ի օրինակ քարոշչություն մեր այն քաղաքացիների համար, ովքեր միգուցե մինչև վերջ չեն խորացել այս իրավիճակի մեջ։ Երկրորդը, երթեր փողոց փակել և այլ տիպի ակցիաներ, թե փողոցներում, թե պուրակներում, թե քաղաքի այլ հատվածներում։ Սրան գումարած այն խմբերը, որոնք դեռ պետք է ինքնակազմակերպվեն, վաղը իրենց համար թող լինի կազմակերպչական աշխատանքներ իրականացնելու օր, զուգահեռաբար նրանց, ովքեր ակցիաներ են անելու։ Հետևեք մեր կապերին, մենք էլ կասենք, որտեղ ինչ է արվում կամ ինչ կարելի անել, որպեսզի վաղը մի քիչ ապակենտրոն գործողություն լինի։ Սրան գումարած համոզեցիք, Պուշկինի դպրոցն ու Գեղարվեստի ակադեմիան նույնպես միացել են։ Ապրեք, ժողովուրդ ջան։ Վաղը, այդն էլ, ժողովուրդ, այդն էլ է միացել։ Այստեղ կողքից արընթաց ասում են, բամենք, ուրեմն, ժողովի ինստիտուտն են, ապրեք, երեխեք ջան։ Ուրեմն, լավ, այն մյուսների անունը վաղը, մյուս օրը։ Լավ, վերջի, Քվանտ Վարժարյանը էլի ասում է, որ միացել է, հայ չինական է, միացել է։ Ուրեմն, սրան զուգահեռ մենք էլ, Կոմիտեն էլ կազմակերպչական և կառուցվածքային ընդլայնման աշխատանքներ պետք է իրականացնի։ Հիմա, չէ, դեռ չկա, հիմա վաղվա հետ կապված ես արդեն նշեցի գործողությունները, կիրակի օրը ժամը 6-ին հավաքվում ենք այստեղ, մենք կնշենք, թե արդեն ինչ պետք է արվի հետագա քայլերի առումով և ծրագրերի գործողությունների առումով, այդ մասին կրկին կհիշեցնենք, կտարածենք, բայց այսօր, հիմա, հավաքից անմիջապես հետո, կրկին տարբեր ուղություններով, 4 ուղությամբ Ամիրյանի, Ռասիա կինոթատրոնի, Աբովյան Նալբանդյանի և դեպի քաղաքապետարանի ուղությամբ իրականացնում ենք բողոքի գործողությունը և կրկին խորհուրդս, որևէ բախում, որևէ ընդհարում ոստիկանության հետ չլինի, իսկ ոստիկանությունն էլ հանկարծ չհամաձայնվի քաղաք ցուցարարների դեմ երիչերություն անել։ Մենք քաղաք անցնում իշխանապողություն ենք իրականացնում, և դա
մեր ժողովրդի պահանջն ու կամքն է։ Տեսնում այս բազմահազարանոց հանրահավաքի մեջ մեր առջև դպրոցական տարիքի երեխաներ են կանգնած, անենց համով են, անենց քաղցր են, առավոտից երեկո տեսել ենք, պրոցեսի մեջ են, ապրեք երեխեք ջան, ապրեք, ձեր ցավը տանը, իմ տղան էլ ա ձեր տարիքին, ինքն էլ ա ձեր պես, այդպես նվիրված պայքարում ու ձեզանից մեկն ա, ապրեք երեխեք ջան, ուրեմն հիմա 4 ուղություններով նորից շարժվում ենք, ակցիան տևում է, սա արդեն ոստիկանության համար եմ ասում, ու հանգած չփորձեք որևէ խոչընդոտ, որևէ բռնություն կիրառել, որևէ դեպքում, ու սրանից հետո ժողովուրդ ջան, բռնության կիրառման ժամանակ անպայման կողքինը եթե հասցնում է, անպայման ֆոտո կամ վիդեո է անում, որ հետո դրանք սարքենք բախարակման առարկա։ Եթե ոստիկանը օրինական քայլեր է կատարում, մենք խնդիր չունենք, մենք իրենց հետ դժտամություն չունենք, բախման խնդիր չկա, բայց եթե հարձակվում են առանց որևէ պահանջի, սկսում են բիր դուրս կիրառել, ոչնոր առավոտը ես տեսա մեր կու անգամ, դա ինձ համար, մեր համար, բոլորիս համար անընդունելի է, և դա պետք է հանրային պարսավանքի առարկա դառնա։ Ուրեմն չենք մոռանում մեր ընթացքի ժամանակ հնարավորինս շատ ուղիղ եթեր մտնել, որպեսզի ցանցային տարածումը մեծ լինի։ Հենց այս պահից սկսած մինչև 21:30-ը աջ կողմի հատվածը բեմից շարժվում է ամերյանով և այն ուղություններով, որը երեք նշել ենք, Մաշտոց, Սարյան և Վերև, գործողությունները իրականացնում ենք, ակցիան իրականացնում ենք, 21:30 ավարտում ենք և մի փոքր հանգստանալու համար արդեն ակցիան համարում ենք ավարտված, այս ուղությունը շարժվում է կենտրոնը, մինչև քաղաքապետարան երկու փողոցներով, Վազգեն Սարգսյանով, կարող է զանգվածայնության դեպքում թեքվել աջ ձեզանից, ինձանից ձախ, և գնալ մինչև Արշակունյացի կրկեսի մոտի խաչմերուկը, մյուս հատվածը մինչև Կոնյակի գործարան, հարթակից ձախ հատված, Ռասիա կինոթատրոնի դիմացով մի մասը Խանջյանով վերև, մի մասը դեպի Սասունցի Դավիթ, այս հատվածը հետևի Նալբանդյանով մինչև Հերացի, այս հատվածը Աբովյանով նորից վերև, հետո յուրօրինակ ձևով մեր երկու հոսքերը վերևում կարող են համբուրվել, միանալ իրար, ինչպես երկու ծովերը։ Այսօրվա մեր աշխատանքային պլանը դա է, և մենք ձեզ հետ միասին գնում ենք իրականացնելու մեր բողոքի գործողությունը և իրազեկելու քաղաքացիներին, որ միանան մեզ։ Շնորհակալություն և վերջում միասին Արցախ!